Մենք այսօր հավաքվել ենք ամփոփելու 1 տարին պաշտոնավարման եւ ես մեծ սիրով իհարկե կպատասխանեմ ձեզ ուզող բոլոր հարցերին։ Պետք է ասեմ, որ այս տարին իհարկե գերծանրաբեռնված էր ազգբանակահայեցակարգի ներկայացումից մինչեւ դրա ռազմավարության ներկայացման առաջին քայլերը եւ դրանից բխող առաջին կիրառական ծրագրերի ներդրումը, և ամենատարբեր ուղղություններով այս տարին գերհագեցած էր միջոցառումներով, խնդիրներով, որոնք Պաշտպանության նախարարությունը, զինված ուժերի գլխավոր շտաբը լուծում էին։ Իհարկե առաջնահերթ խնդիրը, հասկանալի է, մնում է մեր զինված ուժերի մարտունակության մակարդակի հետևողական և շարունակական բարձրացումը։ Այստեղ մենք ունենք 3 հիմնական ուղղություն, դա զենքի, սպառազինության, զինամթերքի, խելամիտ ձեռքբերումներն ու մարտական ծառայության մեջ ներդնելն է, երկրորդը դա մեր զորքի մարտական պատրաստության մակարդակի շարունակական բարձրացումն է, և երրորդը պաշտպանության ոլորտում կառավարման արդյունավետության հետևողական բարձրացումը։ Ինչ վերաբերում է ազգբանակ հայեցակարգից բխող ծրագրերի ներդրմանը, ապա դրանք միտված էին մի քանի հիմնական ուղղությունների։ Առաջինը դա ռազմական մասնագիտության նկատմամբ հետաքրքրության հետևողական ավելացումն է և կրթական ծրագրերի նոր որակի հաղորդումը, որը պետք է թույլ տա դեպի զինված ուժեր ներգրավել մեր լավագույն մասնագետներին, ամենակարող քաղաքացիներին, և այդ առումով առաջի և կարևորագույն ձեռքբերումը, կարծում եմ, անցնող տարվա դա ազգբանակ մեծ խորհրդաժողով ցուցահանդեսի անցկացումն է մարզահամերգային համալիրում, որին մասնակցեցին ավելի քան 35,000 մեր քաղաքացիներ, հատկապես ոգևորիչեր երիտասարդության, երեխաների շատ ակտիվ մասնակցությունը, և այդ համաժողովից կյանք առած մի շարք ծրագրեր, առաջինը դա Մոնտե Մելքոնյան վարժանը Հայաստանի լավագույն հանրային ավագ դպրոց դարձնելու մեր ծրագիրն էր պաշտպանության նախարարության, և թեև իրոք ժամկետները շատ կարճ էին և թվում էր շատ բարդ իրականանալի ծրագիր, բայց մեզ հաջողվեց ընդամենը հաշված ամիսների, 8 ամիսների ընթացքում նախապատրաստել այդ կրթահամալիրը անհրաժեշտ պայմաններով և այնտեղ հյուրընկալել 200 մոնթեականների, ընդ որում առաջին անգամ պատմության մեջ ունենալով մրցակցային ընդունելություն 3 դիմորդ 1 տեղի համար։ 3 առիթ եմ ունեցել լինելու այնտեղ, և պետք է ասեմ, որ իրոք շատ տպավորիչ այն աշխատանքը, որ անձնակազմը վարժանի 1 ամսում կարողացել է իրականացնել տեղում, շատ լավ ուսումնական մանկավարժական կոլեկտիվ է հավաքվել, լավ սպաներ են հավաքվել, որոնք աշխատում են տղաների հետ, և բոլոր պայմանները հաշվի առնելով այնտեղ տեղում ստեղծված, ես վստահ եմ, որ հաջորդ տարի մենք ունենալու ենք շատ ավելի մեծ մրցակցություն այդ տեղերի համար, որտեղ իրոք պայմանները, որ կան այնտեղ, աննախադեպ են, լավագույն են, և ես կարծում եմ, դա շատ արդարացված է այն մարդկանց համար, ովքեր արդեն դպրոցական տարիքում կողմնորոշում ունեն և ցանկություն ունեն իրենց մասնագիտական կյանքը կապել զինվորական ծառայության հետ։ Երկրորդ փուլը այս ծրագրի մեր համար շատ կարևոր, դա ռազմաուսումնական հաստատություններում կրթության որակի կտրուկ ավելացումն է, մեր ռուհերի կառավարման արդյունավետության բարձրացումը, մենք դրան միտված որոշ քայլեր հասցրել ենք անել այս տարվա ընթացքում, բայց անելիքները դեռ շատ են։ Հիմնական գաղափարախոսությունը այդ փոփոխության այն է, որ մեր կուրսանտները ռազմական ուսումնական հաստատություններում սովորող պետք է ինտեգրված լինեն կրթական մեր ողջ համակարգի մեջ, կարողանան լավագույն մասնագետների մոտ ստանալ իրենց կրթությունը հանրակրթական առարկաների գծով, կարողանան օգտվեն մեր կրթական համակարգում օր-օրի ավելացող հնարավորություններից, և արդեն այսօր ավելի քան 200 կուրսանտ 2 ռուհերի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում իրենց ուսուցումը անցնում են Թումո ուսումնական կենտրոնում, որը գիտեք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մեր առաջատարն է։ Բազմաթիվ այլ նման ծրագրեր են ընթացքի մեջ, և ես վստահ եմ, որ ևս 1-2 տարի և մեր ռուհերը կզբաղեցնեն իրենց արժանի տեղը մեր բարձրագույն կրթական համակարգում։ Դուք հիշում եք, որ ազգբանակ համաժողովի ժամանակ մենք խոսում էինք ռազմական միջավայրում, զորամասերում լրացուցիչ կրթության հնարավորություններ ձևավորելու անհրաժեշտության մասին, հատկապես ժամկետային զինծառայողների համար, այդպես մեկնարկեց Թումո բանակ ծրագիրը, որի շնորհիվ հարյուրավոր ժամկետային զինծառայողներ
ծառայության ազուգընթաց Ստեփանակերտում եւ Դիլիջանում անցան կատվական տեխնոլոգիաների ոլորտում ուսուցումը։ Այդ ծրագիրը շարունակական է եւ ինչպես եւ պլանավորել էինք առաջիկայում խոշոր զորամասերում նախատեսում ենք ներդնել առանձին թումո կենտրոններ։ Առաջին նման փորձը թումո հիմնադրամի հետ կատարում ենք հենց Մոնթե Մելքոնյան վարժանում, որտեղ օրեր անց կբացվի հենց ներսում վարժանի թումո ուսումնական կենտրոնը։ Մենք մտադիր ենք այդ ծրագիրը շարունակել առհասարակ ծառայության ընթացքում լրացուցիչ կրթական հնարավորությունների ստեղծումը ազգբանակ հայեցակարգի կարևոր բաղադրիչ մաս է, որովհետև ծառայությունը զինված ուժերում պետք է լինի ոչ միայն հայրենիքին բարդ կտալու, այլ նաև լրացուցիչ հնարավորություններ ձեռք բերելու հնարավորություն։ Եվ վերջին օրերին այցելելով Digitech ցուցահանդեսը, ես իրոք շատ մեծ ոգևորություն ապրեցի այնտեղ իմ տեսած ընկերությունների քանակից և այդ ընկերություններում աշխատող մեր փայլուն երիտասարդներից, որոնք իրոք ամենաբարձր մակարդակում կարողանում էին ձևակերպել իրենց խնդիրը և լուծել այն հարցերը, որոնք դրված են իրենց առջև, և հատկապես ինձ ոգևորեց Արմատ լաբորատորիաների շրջանակներում, հանրակրթական դպրոցներում, ավագ դպրոցներում ներդրված այդ ծրագիրը։ Պետք է ասեմ, որ կային բաներ, որոնք մեզ նույնիսկ ուղղակիորեն հետաքրքիր են ռազմաարդյունաբերական համալիրի տեսակետից, և ես խնդրել եմ իմ տեղակալին ռազմաարդյունաբերական պետական կոմիտեի նախագահին հատուկ այցելել և հանդիպել տղաների հետ և ոգևորելու իրենց և ներգրավելու մեր հետագա աշխատանքների մեջ։ Պետք է ասեմ, որ ռազմաարդյունաբերության զարգացումը այս տարվա եւս շատ կարևոր ուղղություններից մեկն էր, և ես գնահատում եմ արդյունքը գործնական հետևանքներով։ Այս տարի մենք ներդրել ենք մարտական ծառայության մեջ ամբողջությամբ Հայաստանում մշակված և արտադրված միջոցներ, որոնք չափազանց կարևոր են մարտական հերթապահության արդյունավետ իրականացման տեսակետից։ Այնպիսի միջոցներ են, որոնք ոչ միայն գնային առումով առավելություն են տալիս այստեղ արտադրված լինելու տեսակետից, այլ նաև ուղղակի շուկայում չունեն իրենց անալոգները, և ես կարծում եմ դա նաև առաջի քայլն է դեպի մեր հիմնական նպատակ, այնինչ կոչվում է մեր ռազմական արդյունաբերությունը մեր տնտեսության կարևորագույն շարժիչներից մեկի վերածելու գաղափարը, արտահանում կոնցեպտի վրա ուշադրություն դարձնելու։ Այսինքն այդ տիպի մշակումներով մենք շատ արագ, կարծում եմ, հնարավորություն ենք ունենալու միջազգային շուկաներում հետաքրքիր դառնալու որպես ոչ միայն զենք զինամթերք ներգրող երկիր, այլ նաև բարձր տեխնոլոգիաներով մշակված և ստեղծված միջոցների արտահանող երկիր, և դա կարծում եմ շատ կարևոր է և մեր գիտական ներուժի լիարժեք օգտագործման և ռազմաարդյունաբերության զարգացման համար առհասարակ։ Կարևորագույն ուղություններ այս տարվա ռազմադիվանագիտական կապերի ակտիվացումը, և պետք է ասեմ, որ շատ ինտենսիվ տարի է եղել այս տարվա ընթացքում։ Ես կատարել եմ պաշտոնական այց Ռուսաստանի Դաշնություն, որը առաջին էր մի քանի վերջին տարիների ընթացքում։ Պաշտպանության նախարարության գծով ունեցել եմ պաշտոնական այցեր Վրաստան և Իրան, մեր հարևան երկրներ, որտեղ շատ կարևոր խնդիրներ ունենք լուծելու կապված մեր զինված ուժերի մատակարարման, տարանցման, փոխգործակցության հետ, և ունեցել եմ պաշտոնական այցեր մեր բարեկամ Հունաստան և Կիպրոս, որոնք գիտեք, որ մեր զինված ուժերի կայացման առաջին օրվանից շատ մեծ դերակատարում են ունեցել, և վերջերս պաշտոնական այցը Չինաստան։ Այսպիսով ես կարող եմ ասել, որ առաջի շրջափուլը մեր անմիջական գործընկերների, մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ մենք ամփոփեցինք, այդ այցերի ընթացքում ստորագրվել են մի շարք առանցքային պայմանագրեր, այդ թվում զինված ուժերի համատեղ խմբավորման, ձևավորման համաձայնագիրը, որը օրեր անց այս օրերին հենց կներկայացվի ազգային ժողովի վավերացմանը, հակաօդային պաշտպանության միասնական համակարգի ձևավորման պայմանագիրը, մեր վստահության հիմնադրամի ձևավորման համաձայնագիրը և երկկողմ փոխգործակցության ծրագրեր մի շարք երկրների հետ, որոնք մեր ռազմադիվանագիտական կապերի պարբերականությունն ապահովող կարևորագույն գործիքներից են։ Մենք ակտիվ մասնակցություն ենք ունեցել բազմազգ և բազմակողմ շփումների մեջ, ինչպես ՀԱՊԿ-ի, ԱՊՀ շրջանակներում, այնպես էլ մեր խաղապահ ջանքերի շրջանակներում հյուսիսատլանտյան դաշնքի հետ փոխգործակցության ֆորմատում Աֆղանստանում մեր զինծառայողների ծառայության հարցի շուրջ։ Ունեցել ենք մասնակցություն
միջազգային բանակային խաղերին եւ Արմիա 2017 միջազգային ցուցահանդես համաժողովին, որտեղ Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի տաղավարը ստացել է լավագույն ցուցադրություն մրցանակը, որը կարծում եմ շատ պատվաբեր է բոլորիս համար եւ ցույց է տալիս այն ներուժը, որ մեր ռազմարդյունաբերությունը ունի։ Իհարկե, նախարարության գլխավոր խնդիրն է քաղաքականության մշակումն ու ներդրումը։ Այդ առումով տարին ևս գերհագեցած էր, մենք ավելի քան 10 օրենքների նախագծեր ենք ուրեմն ներկայացրել եւ ընդունել որպես օրենքներ ազգային ժողովում, եւ 10 ընդհանուր թիվն է ընդունված եւ այս պահին քննարկման փուլում գտնվող օրենսդրական նախաձեռնությունները, դրանց մեջ պետք է առանձնացնեմ երկուսը, որոնք այժմ գտնվում են ազգային ժողովում արդեն, եւ մինչեւ այս ամսվա վերջ ակնկալում ենք առաջին ընթերցվում դրանց քննարկումն ու ընդունումը, դա պաշտպանության մասին հիմնարար օրենքն է եւ զինվորական ծառայության մասին եւ զինվորական ծառայողի սոցիալական կարգավիճակի մասին օրենքը, որոնք երկու օրենք են, որ միավորում են այսօր գործող 7 տարբեր օրենսդրական ակտեր, տարիների ընթացքում ընդունված։ Մենք 3 հիմնական խնդիր ենք դրել այդ օրենքների ընդունման տեսանկյունից։ Առաջինը դա սահմանադրության մեջ կատարված փոփոխություններին մեր օրենքների համապատասխանեցումն է եւ դրանից բխող լիազորությունների հստակ տարանջատումը։ Գիտեք, որ նոր սահմանադրությամբ գերագույն համանատար դառնում է վարչապետը պատերազմի ժամանակ, բայց կային բազմաթիվ հարցեր խաղաղ ժամանակ զինված ուժերի ենթակայության, կառավարությանը, զինված ուժեր գլխավոր շտաբ, պաշտպանության նախարարություն փոխհարաբերություններում, եւ այդ օրենքները հիմնարար են, որովհետեւ կարգավորում են այդ բոլոր հարաբերությունները խաղաղ ժամանակ, սպառնալից շրջանում եւ պատերազմի ժամանակ։ Դրանք իրոք շատ կարևոր օրենքներ են։ Եվ երրորդ ուղղությունը, որ լուծել ենք այս օրենսդրական բարեփոխումների միջոցով, դա նոր առաջարկված քաղաքականությունների, հատկապես պատիվ ունեմ եւ ես եմ ծրագրերի, որոնք անցան լայն հանրային քննարկում, իրավական հիմքի ստեղծումն է, որպեսզի այդ ծրագրերը հնարավոր լինի կյանքի կոչել։ Այժմ, ինչ վերաբերում է մատնանշված երկու ծրագրերին, պետք է ասեմ, որ տարին առանձնացավ իրոք բացառիկ լայն հանրային քննարկմամբ, եւ սա առաջի անգամ էր, երբ առաջարկող քաղաքականությունը այդքան լայն հանրային քննարկում անցավ, մինչեւ օրենսդրական փաթեթի մեջ ներառվելը։ Ես անձամբ ցամ կասրել խորհրդատվություններ մեր բոլոր խմբակցությունների հետ, բոլոր շահագրգիռ խմբերի հետ, որոնց վրա այս օրենքների միջոցով իրականացվող փոփոխությունները կարող են ներազդել, երիտասարդական կազմակերպություններ, ուսանողական միություններ, բուհերի ռեկտորներ, մեր մտավորականություն, ամենատարբեր խմբերի հետ, գործարար շրջանակներ, եւ ինչպես այդ խորհրդատվությունների միջոցով, այնպես էլ բոլոր մարզերում անցկացված քննարկումների եւ սոցիոլոգիական հարցումների միջոցով, ստանալով հանրության դրական եզրակացություն ու կարծիքը, ձևակերպեցինք դրանք որպես օրենսդրական փոփոխությունների նախագծեր եւ ներկայացրեցինք կառավարություն, այնուհետեւ ազգային ժողովի քննարկմանը։ Մեր ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ իհարկե սոցիալական խնդիրների փաթեթը, եւ պաշտպանության նախարարության յուրահատկությունը այն է, որ մենք ունենք ինչպես այսօր ծառայության մեջ գտնվող սպաներ, ում սոցիալական պաշտպանվածության խնդիրը գերկարևոր է զինված ուժերի մարտունակության բարձր մակարդակում պահպանման համար, այնպես էլ ունենք զոհված զինծառայողների ընտանիքներ եւ ունենք հաշմանդամություն ստացած զինծառայողներ, որոնց հիմնահարցերը իհարկե չեն կարող դուրս մնալ մեր ուշադրության կենտրոնից։ Այդ առումով մի քանի կարևոր, կարծում եմ, ձեռքբերում ունենք տարվա ընթացքում։ Առաջինը դա զոհված եւ հաշմանդամություն ստացած զինծառայողների հիմնադրամի ստեղծումն է, այսպես կոչված 1000 դրամների հիմնադրամը, որը ես կարծում եմ այս մեկ տարվա, ոչ ամբողջ մեկ տարվա ընթացքում ապացուցեց իր կենսունակությունը եւ ապացուցեց, որ այն սկզբունքները, որոնք մենք դնում էինք օրենքի հիմքում այդ հիմնադրամի ստեղծման, լիարժեք հնարավոր է կյանքի կոչել, խոսքս վերաբերում է թափանցիկությանը եւ հաշվետվողականությանը, որևէ լումա այդ հիմնադրամից չի ծախսվել մինչ օրս եւ չի ծախսվելու հիմնադրամի աշխատակազմի պահպանման համար։ Բոլոր ծախսերը կատարվում են, ինչպես եւ մենք պլանավորում էինք կենտրոնական բանկի ընթացիկ ծախսերի հաշվին, որովհետեւ հիմնադրամի աշխատողները հիմնականում
կենտրոնական բանկի աշխատակիցներ են և կատարում են այդ աշխատանքը իլերումն իրենց հիմնական գործառույթին, հոգաբարձուների խորհրդի անդամները բնականաբար չեն վարձատրվում, իսկ բոլոր հավաքագրված և ծախսված միջոցները հեշտությամբ կարելի է տեսնել 1000+.am կայքեջում, որի միջոցով նաև հնարավոր է կատարել նվիրաբերություններ հիմնադրամին։ Վաղը նախատեսված է հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը, մենք նախատեսում ենք առաջիկա օրերին նաև այցելություններ կատարել այն ընտանիքներ, որոնք տարվա ընթացքում դարձել են հիմնադրամի շահառուներ։ Երկրորդ կարևոր քայլը դա զոհված զինծառայողների անօթևան ընտանիքների և առաջին կարգի զինհաշմանդամների անօթևան և բարելավման կարիք ունեցող ընտանիքների բնակարանային խնդրի լուծումն է։ Տարիներ շարունակ մենք կուտակել ենք ցուցակ մարդկանց, ում վերաբերյալ պարտավոր ենք նման որոշումներ կայացնել, բայց չենք հատկացրել համապատասխան միջոցներ։ Այս տարի ծրագիրը ամբողջությամբ պետք է իրականացվի, և դուք հիշում եք, որ դա Հանրապետության նախագահի հանձնարարական ներազգբանակ համաժողովի ժամանակ լուծել խնդիրը 3 տարում, բայց արդեն մինչև այս տարվա ավարտը մենք խնդիրը ամբողջությամբ լուծած ենք լինելու, և կարծում եմ վաղը կամ մյուս օրը Երևան քաղաքի զոհված զինծառայողների անօթևան ընտանիքների ներկայացուցիչները կստանան այն վկայականները, որոնցով մոտակա 1-1.5 տարվա ընթացքում նոր կառուցվող շենքերում կստանան ամբողջությամբ վերանորոգված բնակարաններ։ Մարզերում մենք իրականացնելու ենք ծրագիրը բնակարանային սերտիֆիկատների միջոցով, և առաջիկա օրերին ևս կայանալու է շահառուների ժողով, որտեղ նրանց արդեն կտրվի հայտարարություն այն մասին, որ իրենք կարող են սկսել բնակարանների որոնումը և պայմանագրերի կնքումը փոխհատուցում ստանալու նպատակով։ Մենք տալիս ենք բնակարանային սերտիֆիկատներ բնակարանը վաճառողին, որպիսի չունենանք այն երևույթները, որ նախկինում բնակարանային սերտիֆիկատների հետ երբեմն հանդիպել ենք։ Երրորդ կարևոր ուղղությունը այս հարցում եղել է Երևանի պետական բժշկական համալսարանի հետ ձեռք բերված պայմանավորվածությունը և հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ տարվող աշխատանքը, լրագրող Հայկույն Մինասյանը, որը իրոք ես գործին մեծ նվիրյալ է և որի ջանքերով և Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորի ջանքերով պաշտպանության նախարարության աջակցությամբ այսօր այնտեղ կառուցվում է գերժամանակակից իրոք տարածաշրջանում իր անալոգը չունեցող վերականգնողական կենտրոն, որտեղ զինհաշմանդամները ունենալու են ոչ միայն վերականգնման լիարժեք հնարավորություններ, այլ նաև մեկ պատուհան իրենց բոլոր սոցիալական խնդիրները պետության կողմից իրենց հասանելի ամբողջ աջակցությունը մեկ տեղում հավաքագրված ստանալու և իրենց խնդիրները լուծելու համար։ Գեր կարևոր խնդիր է սա, որովհետև մարդիկ, ովքեր հայրենիքի համար զոհել են կյանքը կամ իրենց առողջությունը, իրոք իրավունք ունեն լիարժեք պաշտպանված զգան իրենց մեր հասարակության մեջ։ Մենք կարևոր շատ ուշադրություն ենք դարձրել հետադարձ կապի խնդիրներին այս տարվա ընթացքում, և որպես հաջողված ծրագիր ուզում եմ նշել Թեժգծի հիմնադրումը Պաշտպանության նախարարության 1-28 հեռախոսահամարով, որին այս ընթացքում ստացվել է ավելի քան 4000 հեռախոսազանգ, և դրանցից յուրաքանչյուրը ստացել է պատասխան, արձագանք, կա նաև աշխատանքային խումբ, որը ղեկավարում է Պաշտպանության նախարարի առաջին տեղակալը, որը յուրաքանչյուր շաբաթ այդ գործերից դժվար լուծվող կամ վիճելի կամ լրացուցիչ քննարկման կարիք ունեցող գործերը անհատական քննարկում է անցկացնում և փորձում է լուծում տալ։ Մենք շարունակելու ենք այդ աշխատանքը, հուսով եմ, որ առաջիկա ամիսներին մենք կարողանանք նաև դրան ավելացնենք սոցիալական ցանցերի միջոցով և էլեկտրոնային նամակագրության միջոցով խնդիրների բարձրացման հնարավորությունը։ Պետք է ասեմ, որ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը մեծ աշխատանք է այժմ կատարում, մինչև բանակի օրը, մինչև հունվարի 28-ը նոր կայքեջի թողարկման և նոր ուրեմն շարժական ծրագրի application-ի ներդրման համար, որպեսզի հնարավոր լինի անմիջապես բջջային հեռախոսից ստանալ զինված ուժերին վերաբերող հետաքրքրող տեղեկություններ, ուղղել հարցեր և ապահովել հետադարձ կապ։ Երկրորդ կարևորագույն ծրագիրը հետադարձ կապի ապահովման դա դիտակետ ծրագիրն է, որը այս օրերին ընթանում է և որի շրջանակներում արդեն հարցվել է ավելի քան 1000 զորացրված զինծառայող։ Մենք ունենք ձգտում, ցանկություն, որպեսզի հնարավորինս լայն լինի այս դաշտը, դրա համար լայնորեն լուսաբանում ենք ծրագիրը և համարում եմ, որ սա շատ կարևոր գործիք է Պաշտպանության նախարարության համար զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողության
ներդրման, որովհետև քաղաքացիները, ովքեր ծառայել են եւ նոր զորացրվել են զինված ուժերից, վստահ եմ ասելիք ունեն մեր զինված ուժերի մարտունակության բարձրացման, ծառայության պայմանների բարելավման, առանձին զորամասերում կոնկրետ հնարավոր չարաշահումների կամ խնդիրների վերաբերյալ։ Եվ ես առիթը օգտագործելով եւս մեկ անգամ ուզում եմ ուղղակի հորդորել բոլոր զորացրված զինծառայողներին ընդառաջել եւ տրամադրել իրենց ժամանակից մեր ուրեմն հարցումը իրականացնող ընկերության ներկայացուցիչներին եւս մեկ անգամ վստահեցնելով, որ հարցումը բացարձակ անանուն է եւ նույնիսկ հարցում կատարողը երբեւե ի վիճակի չի լինելու համադրել պատասխանը պատասխան տվողի անվան հետ, որովհետեւ ավտոմատացված համակարգով անմիջապես կենտրոնացվում է մեկ սերվերի վրա եւ ջնջվում նույնիսկ այն պլանշետից, որով իրականացվում է հարցումը։ Մտածված է ամեն ինչը եւ կարծում եմ դա իրոք շատ կարեւոր է արդյունավետությունը ապահովելու համար։ Գեր կարևոր խնդիր էր անցնող տարում մեր արդյունավետության կառավարման արդյունավետության բարձրացումը, այդ ուղղությամբ մենք կատարել ենք մեծ նախապատրաստական աշխատանք պաշտպանության նախարարության վարչական ապարատի կառուցվածքի վերանայման ուղղությամբ, որը առաջիկա օրերին առիթ եմ ունենալու ներկայացնելու և հանրապետության նախագահին և կառավարությանը և կայացնելու որոշումներ, որոնցով փորձելու ենք կրճատել բարձրաստիճան պաշտոնյաների թիվը, ավելի կենտրոնանալով անմիջական աշխատանք իրականացնող մասնագետների արդյունավետության բարձրացման վրա։ Մենք նաև գերկարևոր հարց ունենք, դա մեր գնումների գործընթացի շարունակական բարելավումն է։ Պետք է ասեմ, որ այս տարվա 9 ամիսների կտրվածքով առանց անվանացանկ գնումների զգալիորեն փոփոխելու և առանց ապրանքատեսակների քանակների վերանայման մենք ունեցել ենք միջինում 10% խնայողություն նախորդ տարվա գնումների նկատմամբ։ Դա զգալի թիվ է, բավականին լուրջ թիվ է եւ այդ թիվը ամբողջությամբ վերաբաշխվելու է եւ օգտագործվելու է սպառազինության զենքի ձեռքբերման խնդիրները լուծելու հարցին։ Մենք շարունակելու ենք այդ աշխատանքը, մեր սկզբունքները շատ հստակ են եւ պարզ։ Բանակին մատակարարող գործարարը պետք է վստահ լինի, որ ինքը արդար եւ հավասար դաշտում է գործում։ Մենք պետք է վստահ լինենք, որ իր մատակարարած ապրանքը լիարժեքորեն համապատասխանում է հայտագրված չափորոշիչներին։ Այդտեղ բացառիկ կարևոր դեր ունի խաղալու մեր վերահսկողական համակարգը լաբորատորիաների եւ այն փաստաթղթերը, որոնք ներկայացվում են բանակին մատակարարվող ապրանքի հետ, պետք է լինեն գերճշգրիտ, այսինքն որևէ կեղծիկ այդտեղ չի ներվելու եւ շատ հետեւողական ենք լինելու այդ հարցում։ Մեզ մատակարարվող ապրանքը պետք է լինի շուկայականից ցածր գնով, որովհետև մենք մեծ գնորդ ենք եւ ունենք այդ իրավունքը, եւ մենք միևնույն ժամանակ պետք է վստահ լինենք, որ որակին հարաբերակցության մեջ մեր զինված ուժերը, մեր զինվորը չի տուժում եւ ստանում է որակյալ լավ ապրանք ժամանակին։ Մենք կտրուկ նվազեցրել ենք այս տարվա ընթացքում բանակին թեր մատակարարումների արատավոր երևույթը, երբ ընկերությունը շարելով մրցույթը ամիսներ շարունակ ուշացնում էր ապրանքի մատակարարումը։ Ունենք դեռ որոշ դեպքեր, երբեմն օբյեկտիվ, երբեմն սուբյեկտիվ պատճառներով, օբյեկտիվ պատճառներով փորձում ենք ընդառաջել, հասկանալով, որ կարող է լինել ճանապարհի խնդիր եւ այլն, բայց սուբյեկտիվ դեպքերում միանշանակ գնում ենք այդ դեպքերի հետևից, խզում ենք պայմանագրերը, որը բավականին ծանր հետևանքներ է ունենում մատակարարի համար, թե տույժ տուգանքների, թե հետագայում պետական գնումներին մասնակցության տեսակետից։ Մենք շարունակելու ենք այս քաղաքականությունը եւ կարծում եմ հասնելու ենք նրան, որ բանակի այդ պայմանագիր կնքող գործարարը զգալու է եւ պատասխանատվությունը եւ պատիվը զինված ուժերի մատակարար լինելու այդ կարեւոր կարգավիճակի։ Մենք գրեթե զրոյի ենք հասցրել կանխավճարները բոլոր դեպքերում այն ոլորտներում, որտեղ կանխավճարը հիմնավոր չի, եւ որոշ բացառություններով հիմնականում զենքի զինամթերքի վերանորոգման, սպառազինությունների մատակարարման որոշ տեսակների դեպքերի, երբ որ կանխավճարը պարտադիր պայման է, գրեթե չենք տրամադրում կանխավճարներ։ Մենք հասնելու ենք նրան, որ կանխավճարների դաշտը բոլորի համար լինելու է հստակ, եւ եթե որևէ ապրանքատեսակ նախատեսում է կանխավճար, ապա այդ կանխավճարը ներառված է լինելու գնման հայտարարության մեջ եւ ոչ թե տրվելու է հետո հաղթած ընկերությանը զարդուղի ճանապարհով։ Դա շատ կարեւոր սկզբունք է թափանցիկության ապահովման տեսակետից։ Սպառազինությունը ես ասացի ամենասկզբից, որ դա կարևորագույն խնդիրն է, սպառազինությունը մարտունակության բարձրացումը եւ արդյունավետության մակարդակի բարձրացումը։ Դուք հասկանում եք, որ սպառազինությունը փակ ոլորտ է եւ ես չեմ կարողանալու ձեզ հիմա թվարկել անվանացանկեր,
Պետք է ասեմ, որ տարին բավականին հաջող էր մեր զինված ուժերի սպառազինությամբ հագեցման տեսակետից, և առաջիկա ամիսներին մենք ակտիվ շարունակելու ենք այդ աշխատանքը և Ռուսաստանից ստացված վարկային ծրագրի շրջանակներում և բազմաթիվ այլ ծրագրերի շրջանակներում, որոնք իրականացնում ենք։ Երևի թե այսքանը, ես կարծում եմ, որ եթե ինչ-որ բան բաց եմ թողել, ձեր հարցերի միջոցով մեծ սիրով կպատասխանեմ։ Հիմա մենք զորակոչում ենք բանակ 18 տարեկաններին, ովքեր սովորում են այն վճարովի համակարգում կա խոսակցություն, որ անվճար համակարգ ընդունվողներն էլ պետք է զորակոչվեն բանակ, խնդրեի մեկնաբանեք, որքանով են տեղին, և ասացիք, որ մոտ 1000 հոգու հետ կապված հարցումներ են իրականացվել, ունենք, որ անկեղծ են իրենց պատասխաններում, ունենք որոշակի պատկեր, այսինքն ասել են, որ զորամասում ինչ խնդիր կա, Դիտակետ ծրագիր իրականացնող սոցիալագիական ընկերությունը գնահատում է որպես շատ բաց երկխոսությունը, որը տեղի է ունենում, ես հատուկ հանդիպել եմ հարցում իրականացնողների հետ անմիջապես օրեր առաջ, և նրանք գնահատում են որպես շատ վստահելի հարցման պատկեր։ Մենք չենք ունենալու վիճակը զորամասերի մինչև նոյեմբերի առաջին 10-օրյակ, բայց վստահ եմ, որ մենք կարողանալու ենք ստանալ լիարժեք պատկեր, որովհետև նպատակը բոլորին հարցնելու, ոչ թե ընտրողական, հենց այն է եղել, որպեսզի բացառենք սխալմունքի, ուրեմն տոկոսը իջեցնենք հնարավորինս, կարծում եմ, որ առաջի հարցումը ցույց կտա հետագայում այս ծրագրի շարունակելու ճիշտ ձևերի և ուղղությունների հնարավորությունը։ Ինչ վերաբերում է զորակոչին, մենք զորակոչում ենք 18 տարին լրացած քաղաքացիներին, մինչև զորակոչի սկիզբը լրացած քաղաքացիներին, և մենք զորակոչում ենք ինչպես վճարովի, այնպես էլ անվճար համակարգում սովորող տարկետման իրավունք չունեցող քաղաքացիներին, մինչև այսօր էլ այդպես է, ես առիթ ունեցել եմ իմ կարծիքը արտահայտելու։ Տեսեք, մենք տարեկան բուհեր ընդունում ենք մի քանի հազար քաղաքացի, 5-6000 արական սեռի քաղաքացիներ, որոնցից տարկետման իրավունք ստանում են մոտավորապես 700-800-ը։ Հիմնավորում այդ տարկետման այն է, որ անընդհատ կրթությունն ավելի լավ է, քան ընդհատվածը, և ընդհատվածը անվորակ է։ Ստացվում է, որ մենք ավելի ցածր նիշով ընդունված, երևի թե ավելի թույլ ակադեմիական կարողություն ունեցող մարդուն, կրկնակի ավելի բարդ վիճակի մեջ ենք դնում, որովհետև նրան զորակոչում ենք ընդհատելով իր կրթական ցիկլը, այնինչ քնության վաղ 1-2 միավոր ավել ստացած քաղաքացում տալիս ենք անմիջապես 4 տարով տարկետման իրավունք։ Պետք է վատ թիվ հնչեցնեմ շատ։ 18 տարեկանում չզորակոչված քաղաքացիներից հետագայում զինվորական ծառայության է զորակոչվում մոտ 16-17%։ Դա նշանակում է, որ առաջի տարկետումը ակադեմիական նաև հիմք է հետագա բոլոր տարկետումների համար և արդյունքում բանակում չծառայելու համար։ Մեր քաղաքականությունը, որը ներառված է պատիվ ունեմ ծրագրի տրամաբանության մեջ և պաշտպանության մասին և զինվորական ծառայության մասին ներկայացված օրենքների նախագծերում, միտված է հետևյալի։ Տարկետումը տրվում է այն քաղաքացուն, ով որոշում է կայացնում, որ բակալավրիատուրան ավարտելուց հետո ինքը պատրաստ է 3 տարի, 2-ի փոխարեն, ծառայել որպես սպա, ստանալ դրա համար աշխատավարձ և ստանալ դրա համար պետությունից ամբողջական փոխհատուցում, թե իր բակալավրիատուրայի ուսուցման, թե իր ապագա մագիստրատուրայի ուսուցման, ընդ որում նաև արտերկրում լավագույն բուհերում լույս ծրագրի շրջանակներում։ Սա է գաղափարախոսությունը։ Կոնցեպտը այն է, որ քաղաքացին, որը համապատասխանում է իր ֆիզիկական տվյալներով, առողջական վիճակով, և կարողանում է ապահովել ուսման ընթացքում միջին որոշակի միավոր, այսինքն միջին միավորից ծածր ստացող դուրս է մնում ծրագրից, և շաբաթ օրերը իր նվիրում է ռազմական պատրաստության գործընթացին, Վազգեն Սարգսյանի համար ռազմական համալսարանում, նա ստանում է հնարավորություն շարքային կազմի ծառայության փոխարեն անցնել սպայական ծառայություն, և իր գիտելիքները ձեռք բերած նաև ավելի արդյունավետ ներդնել երկրի ծառայության գործին։ Ես կարծում եմ, սա շատ արդար ծրագիր և մոտեցում է, և վստահ եմ, որ այն տալու է զգալի արդյունք։ Ամենակարևոր այն է, որ այս ծրագրի շնորհիվ մենք նաև հավասար դաշտ ենք ստեղծում բոլոր բուհերի միջև, որովհետև ցանկացած հավատարմագրված բուհի ուսանող կարող է դիմել այս ծրագրին, պետական, ոչ պետական, միջազգային, այդ բոլոր ուրեմն բաները դուրս են գալիս, բաշխումը պետպատվերով տարկետումով տեղերի դառնում է օբյեկտիվ և ոչ թե նախորոք բաժանված ուրեմն ինչ-որ սխեմայով, և մենք միևնույն ժամանակ կարողանում ենք առանց ռուհերի ընդունելության կտրուկ ավելացման և հասարակության ավելորդ ռազմականացման, երբ մենք
անհամաչափ մեծ թվի սպաներ կպատրաստենք եւ կուղորթենք դեպի զինված ուժերից, հետո 40 տարեկանում իրանց կզորացրենք, որովհետեւ այդքան գնդապետի եւ գեներալի հաստիկ բնականաչուն ենք, մենք տալիս ենք հնարավորություն կրտսեր սպայական պաշտոններում ծառայելու քաղաքացուն, որը դրանից հետո ունի մասնագիտություն կամ կարող է շարունակել ստանալ մասնագիտություն մագիստրատուրայում եւ ավելի պիտանի լինի իր ժողովրդին, իր երկրին, նաեւ իր մասնագիտական գործունեության մեջ։ Սա է ամբողջ հայեցակարգը։ Հայաստանի փոքր համաժողովի ժամանակ դուք մի միտք հնչեցրեցիք կապված հայտարարագրերի, հա, պաշտոնյաները, ովքեր չեն ծառայել եւ պետք է իրենց հայտարարագրում նշեն։ Շատ տարաբնույթ կարծիքներ տեղ ունեցան։ Ես կխնդրեի մանրամասնեք, այսինքն ինչ պետք է գրեն, որտեղ են ծառայել, չեն ծառայել, ինչու են ազատվել եւ առաջարկել եմ։ Ես առաջարկել եմ որպես գաղափար եւ առաջ եմ տանելու այն միտքը, որ հաշվի առնելով հանրային հետաքրքրությունը դեպի ծառայության հարցերը, հաշվի առնելով, որ մեր հասարակության համար դա գերզ գայուն թեմա է, եւ քանի որ դա մեր մոտ սոցիալական հավասարության եւ արդարության, իսկ հետագայում նաեւ բանակի նկատմամբ վերաբերմունքի կարեւորագույն ցուցիչ է, ցանկացած մարտով հայտարարագրում է, իսկ դա նշանակում է մարտով զբաղեցնում է, զբաղեցրել է կամ զբաղեցնելու է, հավակնում է զբաղեցնել հանրային ծառայության պաշտոն, պետք է նաև հայտարարագրի զին ծառայության հետ իր և իր անմիջական փոխկապակցված անձանց փոխհարաբերությունները, այսինքն ծառայել է, չի ծառայել, եթե չի ծառայել, ազատված է, տարկետում ունի, եթե ծառայել է, այս մեկը արդեն կամ ընտիր, առաջարկում եմ, որ իր ավունք ունենա նշի, եթե ծառայել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասում։ Կարծում եմ դա բավական է լինելու առաջին փուլում գոնե հանրության ուշադրությունը այդ խնդրի վրա ևս մեկ անգամ սևեռելու և բոլոր հնարավոր շահառուների 2-3 անգամ մտածելու, մինչև տարկետում ձևակերպելը կամ բանակից ազատվելու ցանկություն ձևավորելը։ Դա է նպատակը։ Հայտարարագրումը, ինչպես ցույց է տալիս նաև եկամուտների հայտարարագրումը, անմիջական գործընթաց չի, ինքը մյուս օրը արդյունք չի տալիս, բայց ինքը տարիների մեջ հաստատ ձևավորում է որոշակի և վարվելակերպ, և որոշակի ընդհանուր ընկալում խնդրի կարևորության և խնդրի նկատմամբ հանրային ուշադրության։ Ես վստահ եմ, որ դա աշխատող ծրագիր է և վստահ եմ, որ այն ունենալու է շատ դրական ազդեցություն։ Իդեպ այդ համատեքստում կրթական տարկետումներ, հա, հայտարարագրում մենք ունենք երրորդ ցավոտ խնդիրը, որը պետք է լուծենք, դա մեր քաղաքացիների բուժզնման գործընթացի արդյունավետության կտրուկ բարձրացումն է, որովհետև իրականում ես կարծում եմ, որ այդտեղ կա բավականին խնդրահարույց դաշտ, և այս օրերին, գիտեք, եղել են հրապարակումներ, ընթանում են մի շարք քրեական գործեր հարուցված, և ցավոք սրտի այդ գործերը, այդպիսի գործերը պատիվ չեն բերում ոչ մեր բժշկական հասարակությանը, ոչ էլ մեր բանակին և զինված ուժերին։ Ես կարծում եմ, որ մենք այդտեղ իրոք խնդիր ունենք լուծելու, ժամանակակից փորձագիտական բժշկության կենտրոն ունենալու, որը ի վիճակի ալինելու հստակ պատասխան տալ նորակոչկի կամ զինապարտի առողջական վիճակի մասին և համապատասխան որոշումներ կայացնելու հիմք հետագայի համար։ Առհասարակ կարծում եմ, որ բանակը պետք է հնարավորություն ընձեռի ծառայելու նույնիսկ լուրջ սահմանափակումներ ունեցող քաղաքացիներին ծառայության հատուկ պայմաններով, այնպիսի վայրերում, այնպիսի զորամասերում, որտեղ դա իրենց չի խանգարում, որովհետև կան տարկետումներ, որոնք այդքան էլ հասկանալի չեն։ Ռազմական բժշկի համար մի շարք հիվանդություններ կան, որ անհամատեղելի են սպայական բժշկական ծառայության հետ, բայց հետո այդ նույն քաղաքացին քաղաքացիական հիվանդանոցում ավելի ծանր պայմաններում վերակենդանացման բաժամանքում հերթապահությունով աշխատում է ամբողջ կյանք։ Այդ դեպքում հարց է առաջանում, որն է տարբերությունը իր այդ աշխատանքի և զինվորական հոսպիտալում ծառայելու միջև։ Հասկանալի է, որ այդպիսի սահմանափակում ունեցող քաղաքացին չպետք է հայտնվի առաջնագծում, հասկանալի է, որ պետք է լինեն հատուկ պայմաններ, բայց բացարձակ ընդունելի չի, որ խաղի կանոնները տարբեր լինեն այդքան այդ աստիճանի քաղաքացիական և զինվորական մասնագիտությունների միջև։ Այսօր եմ Յաննա Շահրամանյան, պարոն Սարգսյան, վերջին օրերին զինված ուժերում մի շարք նշանակումներ և փոփոխություններ տեղի ունեցան, մասնավորապես կխնդրեի անդրադառնալ գլխավոր շտաբի հետախուզության և օպերատիվ վարչությունների պետերի փոփոխություններին, հատկապես որ հետախուզության վարչության պետը ապրիլից հետո ևս մեկ անգամ փոխվել էր։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ դուք հասկանում եք, որ ծառայության մեջ, հատկապես զինվորական ծառայության մեջ, չափազանց կարևոր է ռոտացիոն
մոտեցումը եւ շատ կարեւոր է որպեսի բարձրագույն սպայական պաշտոններ զբաղեցնող նաեւ անձինք բարբերաբար փոխեն իրենց աշխատանքի ուղղությունը ոլորտը դա թույլ է տալիս ձևավորել ունիվերսալ եւ կարող ուժեր զինված ուժերի խնդիրները լուծելու համար այս օրերին իրոք մի շարք փոփոխություններ տեղի են ունեցել առաջիկա օրերին եւս լինելու են նման փոփոխություններ դրանք կրում են ռոտացիոն տեղաշարժի այսինքն մեր ներսում աշխատանքի արդյունավետության հետագա բարձրացման խնդիր եւ որովե այլ բան դրա մեջ մանգալ իրոք պետք չէ դա բնական գործընթաց է ցանկացած ծառայության մեջ Անի Ռապյան երկիր մեջը պարոն նախարար վերջերս Ուիգմոր կլինիկանունով հիվանդանոցի բացմանն է ներկա եղանք չնայած արդեն 1 ամիս է գործում է պաշտոնական բացմանը այնտեղ ստեղծված են տարածաշրջանում ողնաշարի վիրահատության շատ լավ պայմաններ այսինքն նույնիսկ ասում են որ անկրկնելի պայմաններ ու հաշվի առնելով դուք էլ ասացիք որ առաջին հիվանդանոցի հետ կա այդ ստեղծվում է վերականգնողական կենտրոնը, արդյոք հնարավոր կլինի շղթա կառուցել համագործակցության, այսինքն վիրահատություն անցնեն այդտեղ մեր զինհաշմանդամները եւ արդեն վերականգնողական բուժում ստանալով կարող է հասնենք այն երանելի արդյունքին, որ լիովին առողջանան, այդպիսի բան մտածում է նախարարությունը։ Ես անպայման կհանձնարարեմ ռազմաբժշկական վարչության պետին լրացիչ ուսումնասիրել այդ հնարավորությունը, որի մասին դուք խոսում եք, առհասարակ մենք աշխատում ենք մեր բոլոր մասնավոր եւ պետական կլինիկաների հետ, ավելին անցյալ տարվա ընթացքում գիտեք ներդրվել է քաղաքականություն, որի արդյունքում առաջնագծում եւ մարտական ծառայության ժամանակ մարտական հերթապահություն իրականացնելիս առողջությանը պատճառած վնասի դեպքում Հայաստանում այդ հիվանդությունների բուժման անհնարարության պարագայում կառավարությունը նաև կազմակերպում է բուժումը արտերկրում այս բոլոր քայլերը միտված են մի ընդհանուր խնդրի լուծմանը մարտական հերթապահության առաջնագծում խնդիր կատարող զինծառայողների վստահության աստիճանի բարձրացմանը որ իրենց առողջությունը իրենց սոցիալական կարգավիճակը պետության ուշադրության կենտրոնում է գտնվում մենք իհարկե պատրաստ ենք աշխատել բոլոր նման կլինիկաների հետ եւ եթե կատարածաշրջանում լավագույնը մեր մոտ Հայաստանում իհարկե առաջնահերթ կօգտագործենք նաեւ այդ հնարավորությունը սպաների պայմանագրերը վերակնքվեցին ինչի հետ էր դա կապված եւ երկրորդ հարցը ասում հարցնել ունեք դուք վիճակագրություն թե որքան են սպաները դիմում բանակից դուրս գալու համար ուրեմն պայմանագրերը վերակնքվելու առաջարկ արվեց եւ բազմաթիվ սպաներ որոշեցին վերակնքել այդ պայմանագրերը որոշ սպաներ որոշեցին մնան իրենց հին պայմանագրերով եւ այդպես էլ շարունակում են ծառայությունը նպատակը մեկն է տեսեք տարիներ շարունակ պետությունը հսկայական գումարներ է ծախսում սպայի ուսուցման վրա սպան այդ ուսուցման ընթացքում նաեւ փաստորեն չի անցնում ժամկետային զինվորական ծառայություն անցնում է որպես կուրսանտ որը լրիվ այլ կարգավիճակ է քան զորամասում անցած ժամկետային զինծառայությունը Եվ այդ սպայի պատրաստման ծախսերի փոխհատուցման հետ էր կապված վերանայում այն գումարների, որոնք ներառված են պայմանագրերում որպես հիմք հետագա փոխհարաբերությունների համար։ Թիվը զորացրվող սպաների ես չեմ կարող հրապարակել, որովհետև դա փակ թիվ է, բայց պետք է ասեմ, որ ինքը կայուն թիվ է տարիների ընթացքում, այսինքն ինքը մեծ վայրի վերումներ չի ապրել վերջին տարիներին, երկար բավականին վերջին տարիների ընթացքում, այդուհանդերձ իհարկե կյանքի հանգամանքները տարբեր են լինում եւ լինում է այնպես, որ քաղաքացին, որը իրոք որոշել է ընտրել սպայական մասնագիտությունը օբյեկտիվ ինչ-ինչ պատճառներով խնդիր է ունենում ընտանեկան պայմաններից ելնելով ծնողների առողջություն, բազմաթիվ այլ հարցեր ընդհատել այդ ծառայությունը եւ այդպիսի հնարավորություն մեր օրենսդրությունը տալիս է։ Բայց մենք համարում ենք, որ սպան պետք է պատրաստ լինի այդ դեպքում փոխհատուցել իր ուսման հետ կապված կատարված ծախսերը, որովհետեւ ինչպես հասկանում եք, ի տարբերություն բարձրագույն կրթության բոլոր այլ հնարավորությունների սպան ստանում է անվճար կրթություն, կեցության եւ սննդի ամբողջական փոխհատուցմամբ եւ հետեւաբար բնական է պետությունը պետք է ի վիճակի լինի այդ գումարներով նոր սպաներ պատրաստելու։ Դա է գաղափարախոսությունը, այդ գաղափարախոսությունը կարի սկզբան է, բայց թերի էր ձևակերպված հատկապես արտերկրում սովորող մեր կուրսանտների պարագայում, որոնք ստանում էին լավ բարձրորակ կրթություն, ասենք Ռուսաստանում, Չինաստանում, Միացյալ Նահանգներում, այլ երկրներում, եւ այնուհետեւ 1 տարի կամ կես տարի ծառայելուց հետո ենթադրենք որոշում էին մեկ այլ ոլորտում փորձել իրենց գիտելիքները, հա, պատկերացրեք տեխնիկական մասնագիտությամբ կապավոր սպայի կամ
հակաօդային պաշտպանության կամ բազմաթիվ այլ մասնագիտությունների, որոնք քաղաքացիական կյանքում ունեն էկվիվալենտներ։ Դա շատ անհավասար պայմաններ էր ստեղծելու քաղաքացիների համար։ Հետևաբար միտքը այդ վերանայման դա է եղել, և իհարկե նոր կնքվող պայմանագրերը բոլորը ավելի խիստ պայմաններով են, բայց միևնույն ժամանակ օրենքով, որը մենք ներկայացրել ենք ազգային ժողով, պարտադիր ծառայության ժամկետը հետ բուհական սպայի համար 20 տարուց նվազեցվում է մինչև 10 տարին։ Այսինքն, եթե հիմա ռուհ ավարտած սպան կնքում է 20-ամյա պայմանագիր, ապա նոր օրենսդրությամբ մենք առաջարկում ենք նվազեցնել այդ ժամկետը մինչև 10 տարին, որպեսզի քաղաքացին ավելի հեշտ կարողանա կայացնել այդ որոշումը։ Շողի գալիստյան ֆակտորը, որոն նախարար կխնդրեի հստակեցնեիք մի բան բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովում հայտարարագրերի հետ կապված, հնարավոր է դա ունենա իրավական ընթացակարգ, այսինքն ծառայել կամ չծառայելու փաստը դառնա քննության առարկա, այս մասով ինչ-որ բանավոր կլինի անել, և մի հարց եւս 200 միլիոն վարկային համաձայնագրի շրջանակում այդ զենքի մատակարարումը ինչ փուլում է գտնվում, որովհետեւ վերջերս պաշտպանության փոխնախարարը նշել էր, որ ավարտին է, հա, կարծես թե հասնում, շնորհակալություն։ Շատ լավ։ Ուրեմն նախ ինչ վերաբերում է հայտարարագրին, ես չեմ կարող ասել ինչ հետևանքներ կունենա, որովհետև սա ընդամենը հայեցակարգ է դեռ, և դեռ պետք է մի սարյուն ստանա օրենսդրական ձևակերպումների տեսքով, և քննարկումների ընթացքում կարծում եմ մի հայտ կգա, թե ինչպես կարող է դա ներազդել։ Նու կան գաղափարներ, կան մարդիկ, որ համարում են, որ կարա օրենսդրության մեջ սահմանափակում մցվի առհասարակ չծառայած կամ որևէ հիմնավորումով զինված ուժերում ծառայություն չանցած քաղաքացիների նկատմամբ։ Դա իրավաբանները պետք է ասեն։ Իհարկե ես համարում եմ, որ ցանկալի է, որ լինեն դրանից բխող իրավական հետևանքներ, և փորձելու ենք այդպես ձևակերպումները տալ։ Բոլոր դեպքերում, ինչ վերաբերում է քննությանը, կարծում եմ միայն հայտարարագրի հրապարակումը արդեն բավարար հիմք է լինելու, գոնե հանրային քննարկման, լրագրողական քննության և բազմաթիվ այլ միջոցների նախաձեռնման համար, որոնք պետք է զսպող լինեն ապօրինի ճանապարհով տարկետումների կամ ազատման միջոցով զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների նկատմամբ։ 200 միլիոնը նախատեսվում է ավարտին հասնել մինչև այս տարվա վերջ, ինչպես նախատեսված էր պայմանագրերով, այսինքն այդտեղ նորմալ ընթացքի մեջ ենք, և փոխնախարարի նշած ընթացքը լիովին համապատասխանում է, ամենաակտիվ փուլում ենք։ Սիսակ Գաբրելյան, Ազատության ռադիոկան։ Պարոն նախարար, 2018 թվականի բյուջեով, հա, պաշտպանության ծախսը 38 միլիարդով է ավելանալու, հասկանալ 27։ Հանրից է 27։ Հասկանալի է, որ չեք կարող ամբողջությամբ այսպես ասել, բայց թիվը քիչ չէ, 17% մոտ ավելացումը կարող եք ասել, գոնե որ ոլորտների վրա։ Հիմնականում Սկանդերների սպասեն։ Հիմնականում զենք զինամթերք, սպառազինություն հիմնականում։ Պարոն նախարար, դուք խոսեցիք պաշտպանության նախարարությունում այսպես կադրային փոփոխությունների հետ կապված, մասնավորապես տևական ժամանակ է մամուլը հրապարակում է ձեր և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պամոսեսյանի հետ փոխհարաբերությունների մասին, այն որ լարվածություն կա, և Մոսես Հակոբյանը չի բացառվում, որ լքի պաշտոնը և իրեն փոխարինի առաջին տեղակալոնի Կասպարյանը։ Կընտրեի ձեր փոխհարաբերությունների մասին առնանք, և առասարակ այդ փոփոխությունների մասով ձեր մեկնարկ։ Դա ձեր թերթն է հրապարակել։ Եվ ոչ միայն հայկական ժամանակ, ես շատ հարգում եմ խոսքի ազատությունը, մտքի ազատությունը էլ ավելի, բայց բացարձակ չի մտնում նախարարի պաշտոնի նկարագրության մեջ ֆանտազիաների մեկնաբանությունը կամ հիմնավորումն ու հերքումը։ Դուք նստում եք երեկոյան սուրճի բաժակի կարդալու շուրջ որոշումներ եք կայացնում, մանրամասը նկարագրում եք իմ աշխատասենյակում ինչ քննարկում ա եղել, ես նույնիսկ խնդրում եմ, երևի պետք ա ազգային անվտանգությունը բանն այ դուք ավա ժուչոկ բան եք տեղադրում էլի իմ սենյակում, շատ մտահոգիչ ա դա։ Դուք լավ ծառայություն չեք դրանով մատուցում բանակին և անվտանգությանը երկրի, որովհետև հասկանալի ա, որ ցանկացած պաշտոնյա նշանակման պահից ենթադրվում է, որ մի օր պետք է լքի պաշտոնը, բայց երբ խոսքը վերաբերվում է զինված ուժերին բանակին, ցանկալի ա զերծ մնալ հորինված պատմություններից, որովհետև դրանք իրոք անառողջ մթնոլորտ են ձևավորում։ Հուսով եմ, որ դուք դա անում եք ամենաբարի ցանկություններով և մտադրություններով, բայց ձեր մոտ չի ստացվում։ Չինաստան ԱԻՑ-ի ընթացքում շատ խոսվեց Չինաստանի մատակարարումների մասին, դուք էլ նշեցիք, որ կնքվել են մի շարք առանցքային պայմանագրեր ու համաձայնագրեր, Չինաստանի մասով սպասենք նման բանի, թե ոչ։ Գիտեք ոնց, ես նախընտրում եմ զենքը ցույց տալ զորահանդեսների ժամանակ, նրա առաջիկա գնման, հնարավոր գնման,
այստեղից այնտեղից ձեռք բերելու մասին խոսակցությունը անօգուտ է, անիմաստ է, առաջի հերթին, որովհետև դա դժվարացնում է բոլոր նման գործընթացները, երկրորդը, որովհետև դա, ինչ ասեմ, քո ոնց որ հեռանկարային ծրագրի բացահայտումն է, որը նաև հակառակորդին թույլ է տալիս հակամիջոցներ ձեռնարկել։ Մենք Չինաստանում չենք պայմանավորվել զենքսինամթերք այս պահին մատակարարելու մասին, բայց մենք ունեցել ենք շատ կարևոր հանդիպումներ և քննարկումներ ռազմաքաղաքական երկխոսության և փոխգործակցության ծրագրերի մասին։ Զինված ուժերը Հայաստանի երկար տարիներ է ունեն նաև Չինաստանից ներգրված որոշ զինատեսակներ, որոնք ցուցադրվել են մեր զորահանդեսների ժամանակ։ Մենք բաց ենք ցանկացած երկխոսության համար, ես դա ասել եմ բազմիցս։ Գարիկարությունյան, Շանթ հեռուստաընկերության, որոն նախարար, ընդհանուր զինվապաշտպանության բյուջեից էլ ավելի մեծ ավելացել է հատկապես հատուկ փորձարարական և հետազոտական աշխատանքների ուղղությամբ բյուջեն, սա նշանակում է տեղի արտադրողից գնումների մեծացում, թե արտադրության մեծացում։ Մենք ունենք շատ հավակնոտ ծրագիր ռազմարդյունաբերական համալիրի զարգացման, օրեր առաջ կայացել է ռազմարդյունաբերական համալիրի զարգացման խորհրդի նիստ հանրապետության վարչապետի նախագահությամբ, առաջկա օրերին, ինչպես խոսք էի տվել ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանին, ունենալու ենք նման ներկայացում մեր ուրեմն պատգամավորների համար, ովքեր նման հետաքրքրություն ցանկություն կունենան։ Այդ ծրագիրը կարիք ունի որոշակի ֆինանսավորման, որպեսզի կարողանանք ավելի շատ աշխատանք կատարել։ Պետք է ասեմ, որ այն ուղղությունները, որոնցով այսօր մեր հետազոտական թիմերը աշխատում են, իրոք առաջնային են, մեծ կարևորություն ունեն զինված ուժերի համար և վստահ եմ, որ գործնական իրագործում են ունենալու առաջկա 1-2 տարվա ընթացքում, որովհետև նախադեպերը դրա ունենք ու ունենք իրոք բաներ, որոնցով կարող ենք պարտանալ, վստահ եմ, որ առաջկայում դրանք շատանալու են։ Նյուսայմ լրատվական գործակալություն, Մարիամ Լևինը։ Հարցս մարիվի տպագրված նյութի հետ է հայտնի, իսրայելական դրոնների։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը խոստացավ քննություն անցկացնել և տեղեկացնել։ Մենք ինչ-որ տեղեկություն ունենք, ինչ-որ մենք էլ ենք, քանի որ դա մեզ ուղիղ է վերաբերվում, հետաքրքրվել ենք դրանով և ինչ ունենք ասելու։ Այս պահին չունեմ որևէ բան ասելու, արտահանման վերահսկողությունը ցանկացած երկրի, հատկապես արտահանող երկրի կարևորագույն պարտավորություններից է միջազգային իրավունքի մեջ, իմանալով Իսրայելի պետության հետևողականությունը նման հարցերում, ուզում եմ հույս հայտնել, որ այդ քննությունը լիարժեք ավարտին կհասցվի և կձեռնարկվեն համապատասխան միջոցներ։ Շնորհակալություն, թերթեմ Տիգրանուի Մարտիրոսյան, պարոն նախարար, ուզում էի իմանալ ազգային ժողովի ներկայացվել է պաշտպանության մասին նոր օրենք և մամուլը սա մեկնաբանում է հետևյալ կերպ, որ օրենսդրորեն նվազեցվում է պաշտպանության և անվտանգության ոլորտում վարչապետի լիազորությունները, կխնդրեի բացեք փակագծերը, ինչ օրենքի նախագիծ է, շնորհակալություն։ Ցավոք սրտի, դա նշանակում է, որ դա հրապարակող մամուլը ուղղակի ցույլ է, որովհետև պետք է վերցնել օրենքը կարդալ և կարդալ սահմանադրությունը և տեսնել, որ ազգային անվտանգության խորհրդի ղեկավարը վարչապետն է։ Տարանջատումը գործառույթների, բաշխումը ըստ խմբերի, կոլեկտիվ պատասխանատվություն, անհատական պատասխանատվություն, հնարավոր կոալիցիոն կառավարության պարագայում փոխհարաբերություններ վարչապետ կառավարություն անվտանգության խորհուրդ, ազգային ժողովի մեծամասնություն, ուղղակի կարևորագույն հարցեր են երկրի անվտանգության ապահովման։ Մենք կատարել ենք շատ մանրակրկիտ աշխատանք այդ փոխհարաբերությունները ճիշտ դասավորելու համար։ Ես վստահ եմ, որ քննարկումների արդյունքում ազգային ժողովում կարող են լինել շատ խելացի առաջարկներ և մտքեր, որոնք անպայման հաշվի կառնվեն, բայց ակնհայտորեն մարդիկ, ովքեր նգրում են նման բան, չեն հասկանում, թե ինչ է նշանակում զինված ուժերի գերագույն հրամանատար պատերազմական ժամանակ և չեն հասկանում, որ վարչապետը չի կարող ունենալ նվազեցված լիազորություններ պաշտպանության և անվտանգության ոլորտում 18-ի ապրիլից հետո։ Պարոն նախարար, նախորդ տասնուսի ժամանակ երբ խոսեցիք 1000 դրամ կայքի մասին, ասացիք, որ երբ քննարկվում էր ազգային ժողովում, շատերն ասում էին, որ կամավորության սկզբունք ավելի շատ գումարն է։ Հիմա կուզենայի իմանալ, պատկերը ինչպիսին է փոխվել, այսինքն կամավորության այն մարդկիկ, որոնց բացեք 1000+.am կայքը, այնտեղ առանձնացված է թիվը, կա 3 հաշվիչ, 4, ընդհանուր գումարը, պարտադիր վճարների գումարը, կամավոր վճարների գումարը և հատկացված միջոցների, այսինքն շահառուներին հատկացված միջոցների գումարը։ Ավելին առաջիկայում այնտեղ հայտնվելու է նաև հաշվիչ, որը ցույց է տալու
կուտակված միջոցների ներդրման հաշվին հիմնադրամի ձևավորած լրացուցիչ գումարները, որոնք ևս կարևոր հոդված են մուտքային հիմնադրամի համար։ Այս պահին, եթե ես չեմ սխալվում, ընդհանուր առմամբ 3,700,000,000-ի մոտ մուտքագրված գումարից կամավոր նվիրաբերությունները չեն հասնում 100 միլիոնի, 75 միլիոնի չափ են, որը իհարկե իմ համար բավականին մտահոգիչ թիվ է, բայց պետք է ասեմ, որ պարբերաբար տեսնում ենք երևույթներ, երբ մարդիկ բավականին մեծ նվիրաբերություններ են կատարում, և տեսնում ենք մարդիկ, որոնք յուրաքանչյուր ամիս ոչ շատ մեծ, բայց նվիրաբերությունները կատարում են։ Գիտեք, որ Հայփոստը նաև թողարկել է նամականիշներ հատուկ, որոնք նաև նվիրելու համար շատ հարմար են, այսինքն իրանք ունեն իրենց հետ կուպոն, որի վրա կարելի է գրել ումից, ում և 10,000 դրամանոց, և կարծեմ 1,000 դրամանոց կուպոններ են, եթե չեմ սխալվում, որոնցով հնարավոր է ևս նվիրաբերություն կատարել հիմնադրամին։ Մենք շարունակում ենք աշխատանքը այդ ուղղությամբ, կարծում եմ, որ հիմնադրամը նորմալ է առաջ շարժվում առաջի 8 ամսվա համար, և վստահ եմ, որ ինչպես և պլանավորել եմ, ինչ-որ մի պահի հիմնադրամը այնքանով ամուր կլինի, որ ի վիճակի կլինի նաև մինչև հիմնադրամի ստեղծումը զոհված մեր քաղաքացիների ընտանիքներին հատուկ ուշադրություն դարձնել։ Մեկ էլ մի ճշտող հարց էլ, ուղղակի չհասկացանք ձեր խոսքից, բարձրաստիճան պաշտոնյաների թվի կրճատում, որ ասեցիք ներկայացնելու են կառավարություն, ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ, որ պաշտպանության նախարարության համակարգում բազմաթիվ վարձուներ, բաժիններ, բաժամունքներ կան, և այնպես է ձևավորվել տարիների ընթացքում, որ բավականին մեծ է թիվը պաշտոն զբաղեցնող, այսինքն ղեկավար պաշտոն զբաղեցնող մեր ծառայողների թվի մեջ։ Մենք ձգտում ենք, որպեսզի հնարավորինս բաժինները դառնան ավելի ունիվերսալ և բաժնի վարիչն օպտիմալացում որոշակի, այդուհանդերձ մենք ամեն ինչ անում ենք, որ այսօր ծառայող մեր ուրեմն անձնակազմը կարողանա շարունակի աշխատանքը պաշտպանության նախարարության համակարգում, զինված ուժերում, որտեղ մեծամասամբ դրանք մեծ փորձ ունեցող և մեծ ճանապարհ անցած մարդիկ են։ Շնորհակալ եմ։